Համաձայն եք ՀՊ-ի հետ, որ ընտրելով իրենց, դուք տեր եք կանգնում խաղաղությանը։ Ոչ, համաձայն չեմ։ Ինչու՞, իրենք ասում են, որ իրենք խաղաղություն բերել։ Խաբում են, ես չեմ հավատում իրանց։ Իրանց էլ ես չեմ ընտրել։ Չէ։ Ինչու՞, իրենք են ասում, որ խաղաղություն են բերել։ Դե շատ բան են ասում, չէ։ Լավ, էլի ամոթ է։ Այո, համաձայն եմ։ Քույրս, Աստված բարի ամենն ա, մենք սուրիացի ենք, հեչ գաղափար չունենք, յանի։ Աստված լավ օրեր ցույց տա մեր հայրենիքին։ Համաձայն եք ՀՊ-ի հետ, որ Ես չկամ այդ հարցերում։ Ճիշտ ասած, խաղաղությունը, այո, խաղաղությանը հիմա մենք պտուղները քաղում ենք խաղաղության։ Կարծում եմ, որ երկար կպահպանվի, եթե իրենք ընտրվեն։ Իսկ ինչու է միայն խաղաղությունը իրենց անվան հետ կապվում Փաշինյանը։ Ինչու է կապվում։ Ես կարող եմ ասել, մեր պատմաբանը թող խոսի, էլի։ Ճիշտն ասած, ինչու է իր անվան հետ կապում, որովհետև հենց այդ այսքան տարիների ընթացքում, 30 տարուց ավելի, հենց ՔՊ-ն ա բերել, հենց Նիկոլ Փաշինյանը, պարոն Փաշինյանն է բերել այդ խաղաղությունը իր բանակցությունների ու այսքան տարվա իր գործունեության շնորհիվ։ Չէ։ Իրենք ասում են, որ իրենք են խաղաղությունը բերել։ Դուք համաձայն եք։ Միգուցե եւ բերելու են, ուղղակի չենք հավատում արդեն ոչ մեկին։ Համաձայն եք ՀՊ-ի հետ, որ երբ ընտրում եք իրանց, տեր եք կանգնում Դրանց հետ ոնց խաղաղությանը։ կարանք համաձայն լինենք։ Իրենք ասում են, իրենք խաղաղություն Այ նրանք գլուխները քարին են տալի, ասելով խոչի, հո քոռ չենք, տենում ենք այսքան տարի ինչ էշություն են արել։ Ոչ մի բանին համաձայն չենք, որ ոսկիով էլ լցնեն Հայաստանը, իրանց արածը իմաստ չունի։ Այդքան բան, շնորհակալ եմ։ Մնացածները թալանջի են, իսկ եթե Նիկոլն էլ է թալանել, նրանը անչափ քիչ է, չի էլ երևա նրանց հետ համեմատած։ Ոյ, աղջիկ ջան, դուք հավատում եք, որ ես հավատամ։ Ես ձեզ եմ հարցնում։ Այդ խաբեբաների, սրիկաների բառեր չեմ գտնում։ Ուղղակի զզվում եմ։ Իրենք ասում են, իրենք են բերել խաղաղությունը։ Երբ։ Խաղաղություն թե պատերազմ։ Ասում են, եթե հին ուժերը կան, ուրեմն պատերազմ կլինի։ Իրենք Յա, հին ուժերի ժամանակ խաղաղ ենք ապրել։ Հին ուժերը իրանք ասելիք չունեն։ Թյուրիմացություն են, Բալիկ ջան, որ հայ ժողովրդի գլխին բերեցին։ Աղետ են։ Բառեր չեմ գտնում։ Զզվում եմ ուղղակի։ Դրանց անունը լսելուց նողկանք եմ ապրում։ Ինչ խաղաղություն, ինչ, էս քանդել պետությունը, չէ՞, էս քեփեն։ Քանդել պետությունը։ Ոչ մեկի հետ համաձայն չեմ, ցավոք, կներեք։ Այո։ Միանշանակ, անպայման, այո։ Այո, ոնց ինչու, չեք տեսնում, մարդիկ պետք է, եթե լրիվ կիրագործեք, կասեմ, կույր լինեն եւ խուլ լինեն, որ չտեսնեն, չլսեն։ Տեսնում ենք, կրակոց կա, զոհեր ունենք, ոչ, խաղաղությունից բացի էլ ինչ ենք ուզում։ Բայց խաղաղությունը ՔՊ-ականների հետ կապելը ճիշտ եք համարում։ Այո, այո, միայն, բա ովքեր, բա մինչև այդ խաղաղություններ ամեն օր զոհեր ունեինք, ամեն օր պոստերում զոհեր ունեինք, հիմա կրակոցներ կան, չկան։ Միանշանակ ՔՊ-ն ճիշտ է։ Միակ վարչապետը պարոն Փաշինյանն է։ Այ երեք ինքը առաջինն է, միայնակ ինքն է։ Այ Լևոնը, ես ապրել եմ, այն 18-20 տարեկանները կարող է տեղը չբերեն, ապրել եմ, տեսել եմ։ Եւ պոստերն եմ եղել, եւ չաստերն եմ եղել, զինվորներ են կորցրել, հարազատներ են կորցրել, իսկ հիմա չէ, Մարտակերտում եմ եղել, տեսել եմ ամեն ինչը։ 20 թվի պատերազմը։ 20 թվի պատերազմը դա իրենց հարած պատերազմն էր, իրենց սարքածն էր։ Ես մի բան էլ ասեմ, վայենկոմատում տղաներին տանելուց հավաքույթից ներկա եմ եղել, չգիտեին ով ով ասում են, գնացեք ասեք, որ վաճառվել է, ծախել է Նիկոլը, ասեք ու հետ եկեք, որ բոլորը հետ գան։ Եղավ ցավը տանում։ Լավ նայեք, ուշադիր նայեք, որ այս սենց ազատ խոսում եք, այս հրա շնորհիվ է, Նիկոլ Փաշինյանի շնորհիվ է։ Ես ոչ պաշտոն եմ ուզում, ոչ մի բան, բայց ապրել եմ։ 70 տարի ապրել եմ, ամեն ինչը տեսել եմ։ Այդ 20 տարեկաները չեն տեսել, ցավը տանում։ բայց ճիշտը մեկնաբանեք։